Հարցս ուղղում եմ ներողություն Նիկոլ Փաշինյանին, որ վիզուալ կոնտակտ հաստատեմ, հենց լավ կլինի։ Պարոն Փաշինյան, դուք կառավարությունը երեկ հրապարակեցիք արցախյան բանակցային գործընթացի որոշ փաստաթղթեր, որոշ։ Ենթադրում եմ, որ Մինսկի գործընթացի կամ Մինսկի խմբի լուծարումով պայմանավորված այլևս բոլոր թղթերի վրայից բոլոր գրիֆերը հանվել են։ Ես ուզում եմ խոսեմ, հարցնեմ այն փաստաթղթի մասին, որը ձեզ է ներկայացվել 2019 թվականի հունիսին։ Նայում ես, բավականին լավ փաստաթուղթ է։ Ամրագրվում է այն մեխանիզմը, որով Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կարող էր որոշել իր ապագա իրավական կարգավիճակը։ Նշվում էր, որ կարգավիճակը որևէ սահմանափակման ենթակա չէ։ Նշվում է, որ համաժողովրդական, ուրեմն, կամարտահայտությունը իրականացնելու են Լեռնային Ղարաբաղի բնակչությունը։ Այսինքն դուրս են գալիս այն բոլոր պնդումները, թե իսկ ով ասեց, որ Ղարաբաղում պետք է լիներ, ով ասեց, որ օրակարգում կարող է լինի անկախության հարցը։ Կամ փաստաթուղթ է, ապա շրջափակվում էր Լեռնային Ղարաբաղը, ժամանակավոր վարչակազմ էր հաստատվում, Հայաստանը դիտվում էր որպես Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորներից մեկը, պրոտեկտորը, պարզ ասած։ Ուզում եմ հասկանամ, դուք այս փաստաթղթին ինչ արձագանք եք տվել բանակցությունների ժամանակ ձեր ներկայացուցիչները Միացյալ Նահանգներում, կամ եթե նա բանակցությունների գործընթացին հետևենք, այս տարբերակը շրջանառվում էր 19 թվականից եւ ենթադրում եմ սա այն թուղթն է, որը Վիեննայում քննարկել եք Ալիևի հետ Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո։ Ո՞րն էր եղել ձեր արձագանքը, որովհետեւ սանից հետո հետևել է Հայաստանի հռետորաբանության էական սաստկացում, ինչը թույլ է տալիս դատել, որ արձագանքը եղել է բացասական, բայց ամեն դեպքում ես կխնդրեի, որ դուք պատասխանեիք։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, մեծարգո պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, հարցի համար։ Նախ ձեր հարցին ի պատասխան ստիպված եմ հղում անել Երուսաղեմում Իսրայելի թագավոր Դավթի որդի Սողոմոնի առակների առաջին համարին, որտեղ բառացիորեն ասվում է հետևյալը. ճանաչել իմաստությունը եւ խրատը, ընկալել հանճարի խոսքերը, հասկանալ խոսքի բարդ դարձվածքները, ընկալել խոսքի բարդ դասվածքները, հասկանալ ճշմարիտ արդարությունը եւ ուղղել իրավունքը, պարզամիտներին խորագիտություն, իսկ երիտասարդներին միտք ու հանճար տալու համար, որպեսզի դրանք լսելով իմաստունն ավելի իմաստուն լինի, իսկ հանճարեղը առաջնորդություն ստանա, թափանցի առակների եւ խորույն ասույթների մեջ, իմաստունների ճառերի եւ նրանց այլաբանությունների մեջ։ Սա գիտեք ինչի մեջ բերեցի, որովհետեւ շատ կարեւոր է առաջինը կարդալ եւ հասկանալ, թե ինչ է գրած, որովհետեւ այն ինչ որ դուք ասացիք, ուղիղ հակառակն է գրած։ Երբևէ որևէ բանակցային փաթեթում գրված չի եղել, որ ձեր կողմից նշված հանրաքվեն պետք է տեղի ունենա Լեռնային Ղարաբաղում։ Ընդհակառակը գրվել է, գրված է համաժողովրդական հանրաքվե, որը արտահայտում է Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամարտահայտությունը։ Եւ մեկնաբանությունը այդ թվում եղել է այն, եւ դուք կարող եք տեսնել նույն փաթեթում հրապարակված Սերժ Սարգսյանի նամակում դրա ակնարկը, որ ենթադրվող հանրաքվեն պետք է ըստ Ադրբեջանի մեկնաբանության պետք է տեղի ունենա Ադրբեջանի ամբողջ տարածքում եւ նրան պետք է մասնակցեն Լեռնային Ղարաբաղ, ինչ է նշանակում Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն։ Նշանակում է նաեւ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքը եւ այլն եւ այսպես շարունակ։ Ես չասրի գրի առնել, թե դուք էլ ինչ նկատի ունեք Բայց բացարձակապես ձեր մեկնաբանությունները տեղի չեն։ Էլ չեմ ասում սկզբունքային հարց է, թե հանրաքվեն երբ էր տեղի ունենալու, տեղի էր ունենալու, թե տեղի չէր ունենալու։ Այն ձևակերպումը, որ չի կարող ունենալ որևէ սահմանափակում։ Չի կարող ունենալ որևէ սահմանափակում, այդ նշանակում էր նաև, որ Լեռնային Ղարաբաղ և Լեռնային Ղարաբաղի որևէ կարգավիճակ կարող էր և նախատեսված չլինել։ Իսկ թե Լեռնային Ղարաբաղի ինչ կարգավիճակ կարող էր նախատեսված լինել, դա ֆիքսված է նույն փաթեթում, արձանագրված ԵԱՀԿ 1996 թվականի դեկտեմբերի Լիսաբոնի գագաթաժողովում, որտեղ ասվում է, արձանագրվում է միջազգային հանրության դիրքորոշումը, որ Լեռնային Ղարաբաղը պետք է օգտվի ինքնորոշման իրավունքին և ստանա ինքնակառավարման կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Այսինքն, այն ինչ որ դուք ասում եք, դա Հայաստանում քարոզչության 20-25 տարվա խոսույթ է եղել, որը բացարձակապես ոչ մի կապ չունի իրականության և հրապարակված փաթեթի հետ։ Ինչ վերաբերվում է այն տարբերակին, տեսեք, ես էլի ուզում եմ, ընդ որում ես ինչ որ ասում եմ քննիչ հանձնաժողովում ասել եմ, ես նոր բան չեմ ասում։ Հիմա կարող է երկար տեքստ ա եղել 5 ժամանոց, կարող է մի նախադասություն, մի բառ ասել եմ, բայց սկզբունքը ասել եմ։ Երկրորդը, եթե հիմա խորհրդարանական հարգելի գործընկերները այս հատվածի պետք է հիմնավորեն, որ այս շատ լավ առաջարկ էր, այն լավ առաջարկ էր, ես ասում եմ, լավ առաջարկ էր, ուրեմն գնայեք լուծումների։ Ժամանակին գնայեք լուծումների։ Եթե լավ առաջարկ ա եղել ու չեք գնացել լուծումների, ուրեմն դուք պետք է պատասխան տաք ժողովրդին, թե ինչի չեք գնացել լուծումների։ Իսկ եթե վատ առաջարկ ա եղել, ցանկացած հաջորդ առաջարկ նախորդից ավելի վատ ա եղել։ Եվ հիմա, ի վերջո, նաև ամփոփելով, ուզում եմ ասել, 2019 թվի փաստաթուղթը ինքը ինքնուրույն փաստաթուղթ չի։ Ինքը ինձ չի ներկայացվել որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահողների նոր առաջարկ, որպեսզի դա ապացուցվի, այդ փաստաթղթի առաջին նախադասությունը սկսվում է. «Мы, президенты Азербайджана и Армении»։ Ես Հայաստանի նախագահ երբեք չեմ եղել, որ այս փաստաթուղթը ներկայացվեր ինձ։ Եվ այս փաստաթուղթը ներկայացվել է ինձ, իմ հարցումներին, իմ շեշտադրումներին ի պատասխան, որ լավ, հիմա ո՞րն է, այսքան փաստաթուղթ կա, այս թվի, այն թվի, այն թվի, ո՞րն է ամփոփ նկարագրությունը Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի իմ վարչապետ դառնալու պահին գոյություն ունեցած բովանդակության։ Եվ այս առաջարկը, ինչպես տեսնում եք, եթե դուք համեմատեք, կտեսնեք, որ պրոցեսները ցույց են տալիս իմ ասած ամբողջը։ Եվ դա արձանագրվում է նաև 2016 թվականին Սերժ Սարգսյանի գրած նամակով մի եզրագիծ և հաջորդ եզրագիծը, որ 2018 թվականի ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանը արել է այս ամբիոնից հայտարարություն, որը նույնպես փաթեթի մաս է։ Ընդհանրապես, որպեսզի կարճ, ձեր ասածը, տեքստի մեկնաբանությունը ընդհանրապես որևէ կապ չունի իրականության հետ։ Շնորհակալություն, արձագանք։ Պարոն Փաշինյան, ես իհարկե փորձում եմ իմանալ զբանս անճարը, բայց չեմ Խաչատրյան, ուզում պարոն Խաչատրյան, չի լսվում, մի քիչ մոտ Ես իհարկե փորձում եմ ճանաչել զիմաստությունս խրատել իմանալ զբանս անճարը, բայց չեմ մեջբերի Աստվածաշունչը, բայց մեր դասարանի Հովսեփյան Մուրադն ասում էր, սրբ խեչը մարտի 8-ը կտրում է։ Դուք սկսել եք բանակցությունները ձեր սեփական կետից։ Ինչ նամակ ա գրել Սերժ Սարգսյանը, ի դեպ մի քանի տենց նամակ ա եղել, և ինչ հայտարարություն ա արել ԵԱՀԿ գործող նախագահը 96 թվականից, 96 թվականի դեկտեմբերին, դա մետաֆիզիկա էր։ Այս իրավիճակը, որը ստեղծվել է, և այս փաստաթուղթը, դա մեծ պայթյունից հետո ստեղծված իրականությունն է։ Եվ այդ իրականության մեջ ձեզ առաջարկվել է փաստաթուղթ, որտեղ նշվում է, որ Ղարաբաղի կարգավիճակը ոչինչով սահմանափակված չի լինելու։ Այո, Ղարաբաղի ժողովրդին ընտրության իրավունք է տրվելու։ Ուզում ես լինես անկախ, ուզում ես լինել Հայաստանի կազմում, ուզում ես վերադառնալ Ադրբեջան, ուզում ես, չգիտեմ, Կոմորյան կղզիների հետ ինչ որ միասնական պետություն ստեղծես։ Նրանք էին ընտրում, ստեղ գրված է население Нагорного Карабаха, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, իրանք են կամարտահայտություն, իրանք են խոսելու։ Բնակչություն, այո, население, բնակչությունը, այսինքն Լեռնային Ղարաբաղի բնակչությունն էր որոշելու, այլ ոչ թե Ադրբեջանը կամ Կոմորյան կղզիները։ Եվ վերջը վերջո, խնդրում եմ վերադառնանք իմ հարցին։ Այս փաստաթուղթը, որը ներկայացվել է կամ ձեզ, կամ Արմեն Սարգսյանին, որտեվ ասինը թվի նախագահ Արմեն Սարգսյանն էր, կամ ուղղակի մի հատ քարտուղարուհի կամ թարգմանիչ սխալ ա գրել։ Սրան դուք ինչ եք արել, ասել եք գնա փոխի վարչապետ սարքի նախագահի փոխարեն, ասել եք լավն ա, բայց էս население народ սարքի, ո՞րն է եղել այս փաստաթղթին ձեր արձագանքը։ Դուք ինքներդ 18 թվին հայտարարել էիք, որ Պուտինն ասել է, որ դուք договороспособны եք, չէ՞, 18 թվականին հիշում եք։ Договороспособны։ Այ պայմանագրունակ։ Ուզում եմ հասկանամ, այս պայմանագիրը կամ այս առաջարկությունը, որը ներկայացվել էր, այս թուղթը, ձեր արձագանքը ինչ էր եղել, որովհետև այս իրավիճակը, եթե սա տեղի ունենար, մենք ունենայինք անհամեմատ շատ ավելի լավ իրավիճակ, քան թե մի իրավիճակ, որը ունենք այսօր։ Ադրբեջանի ապակառուցողականությանը կհակադարձեիք հայաստանյան կառուցողականությամբ։ Չէր լարվի իրավիճակը։ Պատերազմական իրավիճակ չէր առաջանա, որը դուք հետո ասում եք, որ չկանխեցի, որովհետև դա թոկը կտրելու միակ տարբերակն է։ Վերջը վերջո, ասեք, խնդրում եմ, ո՞րն է եղել այս իրավիճակի ձեր արձագանքը։ Դուք ուղղակի չեք համաձայնվել, թե գիտակցաբար չեք համաձայնվել, թե գիտակցաբար համաձայնվել եք և Ալիևները, Ալիևը իր և Պարոն Խաչատրյան, ժամանակը սպառվել է։ Նախադասությունը վերջացնեմ։ Իրենց ոճին հատուկ վերջի պահին խաբել են։ Ո՞րն էր ձեր առաջարկը, արձագանքը, Թե Արմեն Սարգսյանը չի համաձայնվել։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, ձեր արձագանքի համար։ Սկսեմ ձեր դասարանի կներեկով։ Հովսեփյան Մուրադը։ Ամենայն հարգանքով Հովսեփյան Մուրադի նկատմամբ, բայց սրբխեչը մարտի 8-ը չի կարող կտրել, որովհետև սրբխեչը մարտի 8-ից 5 ամիս հետո է։ Այստեղ է, որ ասում եմ ճանաչել զիմաստություն և սխրատ, որովհետև պետք է հասկանալ, որ երբ որ բանը ձին դնում են սայլից հետո ու սկսում են դրա վրա դատողություններ անել։ Այսինքն, այս օրինակը մտածողության ֆորման ցույց է տալիս։ Ես էլի ձեզ ասում եմ, եթե կունենայինք շատ լավ վիճակ, այս ամսի 2011 թվականի 19 թվականի թղթի առաջարկը արտահայտում է նախորդող շրջանի բանակցային տրամաբանությունը։ Դուք էլ այն ժամանակ կոալիցիայի մեջ էիք, համաձայնվեիք, լուծեինք, պրծնեինք։ Եվ մենք այս խնդրից ձեր առաջարկած լավ վիճակը կբերեիք։ Այսինքն ինչ եք ուզում մեզանից։ Բա 18 թվին ես վարչապետ եմ դառել, ամբողջ ձեր և ձեր կոալիցիոն ասում է հողերը տվեց, հողերը տվեց, հողերը տվեց, հողերը տվեց, հողերը տալու է, հողերը տվեց։ Ինչի համար։ Ասեմ ինչի համար, որովհետև այդ նույն փաթեթի մաս է նաև Սերժ Սարգսյանի պատասխանը էլի ապրիլի 17-ին, որտեղ ասում է, որ մենք շատ վաղուց պետք է այլևս հույս չունենանք, որ Ադրբեջանը թողնելու է պատերազմով Լեռնային Ղարաբաղի հարցը լուծելու իր մղումը։ Բայց վիճակը այն ժամանակ կար, ավելի լավ վիճակ կար։ Ինչի՞ չեն լուծել։ Բա ինչի՞ չեն լուծել։ Ինչի՞ են եկել ասում բանակցությունները կանգնած են փակուղի է ու պատերազմը։ Ինչ ենք մենք արել։ Մենք սկսել ենք ուսումնասիրել բովանդակությունը և հարցեր ենք տվել համանախագահողներին։ Իմիջիայլոց, այդ ինչ որ ասում եք, ժողովուրդ, հարգելի գործընկերներ, ես վերջին 2020 թվից 5, 6, 10 անգամ այս ամբիոնից այս թեմաներին անդրադարձել եմ, որ ասել եմ Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն համաժողովրդական հանրաքվե։ Բա ինչի՞ է միտեղ գրած համաժողովրդական, ժողովուրդ բառն ա օգտագործած, միտեղ բնակչություն։ Ուրեմն ստեղ ուրիշ կատեգորիայի մասին է, ստեղ ուրիշ կատեգորիայի մասին է։ Ինչի՞ է գրած ամբողջ, այսինքն ես ոչ մի նոր բան, հարգելի գործընկերներ, այս փաթեթի մասին չունեմ ասելու, Որովհետև 2020 թվականից մինչև մի X պահը ես ամեն ինչ ասել եմ։ Եվ այս փաթեթը, որը հրապարակված է, ինքը ընդամենը հիմնավորում է, ապացուցում է, որ այն ինչ որ ես ասել եմ կոնկրետ փաստերի վրա հիմնված։ Ինչ ենք արել, սկսել ենք քննարկել, խորհրդակցել, հասկանալու համար բանակցային փաթեթի բովանդակությունը։ Եվ այդտեղ է նաև, որ ես տվել եմ հարցը և ստացել պատասխանը, որի մասին էլի Ազգային ժողովի ամբիոնից երևի տասնյակ անգամ խոսել եմ։ Երբ որ ես համանախագահներին ասել եմ, լավ, մեկնաբանությունը մեկնաբանություն։ Հիմա այս փաթեթով Ղարաբաղը կարող է չլինել Ադրբեջանի կազմում։ Եվ պատասխանը հնչել, որ այո, կարող է, եթե Ադրբեջանը համաձայնվի։ So, ամբողջը էս թուղթ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ամեն ինչը ձևակերպված է դրա տակ։ Էլ չեմ ասում, որ ձեր փաթեթը ինքը մի էջ չի, մի թուղթ չի։ Ինքը երեք թղթից է բաղկացած, եւ այդ երեք թղթի եւ այդ երեք թղթի բովանդակությունը ամբողջությունը, եւ այդ 2016 թվից եւ նաեւ գուցե նախորդող, հիմա չեմ մտաբերում, բոլոր փաթեթներում նախատեսված է եղել Լեռնային Ղարաբաղի այդ պահին գոյություն ունեցող կարգավիճակի լուծարում։ Լուծարում, որ պետք է այն ինչ որ բանը Սերժ Սարգսյանի դիվանագիտությունը ներկայացնում էր որպես հաղթանակ, Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակ, Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակը նշանակում էր, եւ դա թղթերից ակնհայտ երևում է, Լեռնային Ղարաբաղի այդ պահին գոյություն ունեցող համակարգի լուծարում, զրոյացում եւ զրոյից հայ-ադրբեջանական առավելագույնը նոր համակարգի ստեղծում։ Ինչի՞ չեք ասում դա։ Դա այնքան ակնհայտ բան է։ Այսինքն ակնհայտը որը գրած է սևով սպիտակի վրա։ Բացեք երրորդ փաստաթուղթը, ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի որոշման նախագիծը, ավելի պարզ չի լինում։ Բայց չեք ասում։ Էլ չեմ ասում, ի վերջո երբ պետք է խոս, դրա համար էլ, դրա մասին էլ եմ տասնյակ անգամներ ասել։ Այն ժամանակ, երբ որ հայկական կողմը համաձայնվել է հանրաքվեով, ապագա հանրաքվեով կարգավիճակ որոշելուն, այդ նշանակում է, որ 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեն նույն պահին չեղարկվել է, հենց հայկական կողմի կողմից։ Նույն պահին չեղարկվել է։ Շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։